Երկրի հարցն է եթերում, մենք այսօր հյուրընկալել ենք Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ռեկտոր, առողջապահության նախկին նախարար Արմեն Մուրադյանին, շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Պարոն Մուրադյան, ուրեմն դեկտեմբերի 3-ին կառավարությունը հավանություն տվեց բարձրագույն կրթության և գիտության մասին և հարակից օրենքներում փոփոխություններ կատարելու մասին նախագծերը։ Այս նախագծերը, որոնք արժանացան բուհական և ակադեմիական շրջանակների քննադատությանը, նախարար Վարամ Դումանյանը ռեկտորներին ընդունել են, որքան մեզ հայտնի է, դուք նույնպես ներկայ եք այդ հանդիպմանը, և այնտեղ պայմանավորվածություն էր եղել, որ մինչև դեկտեմբերի 7-ը գրավոր ներկայացնեք լիազոր մարմին մտահոգությունները և դիտարկումները։ Ներկայացրել եք, թե ոչ։ Մենք ներկայացրել ենք մեր կարծիքը հրապարակավ, և կարծում եմ իմ ելույթը թե ռեկտորների խորհրդին, թե նախորդ խորհրդակցություններին շատ չի տարբերվել այն դրույթներով, որը բովանդակության մասին է վերաբերվում։ Իդե բովանդակության հետ կապված բազմաթիվ խնդիրներ կար, թե տարեց մեր գործընկերներին վերաբերվող 65-ամյա մեր պրոֆեսոր դասախոսական կազմի, թե ուսանողության իրավունքների, եթե գլոբալ առումով ասեմ, ես կարծում եմ, որ ինքնավարության և ակադեմիական ազատությունների հետ կապված խոչընդոտներ կար օրենքի քննարկումների խնդիրները վերլուծելիս, և իհարկե ձևաչափը մեզ համար անհասկանալի էր, հաշվի առնելով, որ բազմաթիվ քննարկումներ եղել են, գիտխորհրդի որոշումներ ենք տվել, մեր կարծիքն ենք հայտնել, մասնակի ընդունվելը, անկալվելը, շատ աշխատանքային մթնոլորտում էր այդ ամենը գնում, սակայն վերջի կետերը, որոնք եղել են այդ օրենքում, երբևէ չեն քննարկվել։ Այնուամենայնիվ, անգամ եթե այդ կետերը ինքնավարության և ակադեմիական ազատությունների մասին սկզբունքը թույլ է տալի այսօր արտահանել կրթությունը, ինչը որ այսօր պետական բժշկական համալսարանի համար կարևորագույն ուղղություն է, հաշվի առնելով, որ 32 երկրներից շուրջ 2000 ուսանող է սովորում, և մենք գնալով ծավալում ենք այդ ուղղությունը։ Եվ իհարկե ամենազավեշտալի հարցը ժամանակավրեպությունը։ Միթե այսօր ամենաօրհասական հարցը սա բարձրագույն կրթության մասին օրենքներ, որը վերջի 2 տարվա մեջ քննարկվում էր, և կարծես թե այսօր հրատապով պետք է այդ հարցը ընդունվի։ Իմ կարծիքով և մեր առհասարակ բժշկական համալսարանի պրոֆեսոր դասախոսական ուսանողության հետ կապված այս մոտեցումը ավելի զետեղված էր, որ վերականգնողական բուժման մասին միգուցե պետք է լիներ այսօր օրհասական հարց, միգուցե հետ պատերազմյան խնդիրները այսօր քննարկեինք, միգուցե այդ խնդիրները քննարկելիս մենք կարողանայինք անդրադառնալ այնպիսի հրատապ հարցերին, որոնք որ կարծում եմ, որ որևիցե մեկի մոտ կասկած չէր առաջացնում նրանց ժամանակի դրված խնդիրը։ Դուք միանգամից անդրադարձակ բոլոր այն հարցերի շրջանակին, որ ես պատրաստում եմ առաջադրել, բայց այնուամենայնիվ հստակեցնենք, ենք դուք ասում եք ժամանակավրեպությունը։ Օրենքի նախաձեռնողները պնդում են, որ 2015-ից, երբ որ այն քննարկվել է բոլոր հնարավոր հարթակներում, ի սկզբանե դա առաջ բանել, որ դա պետք է արտահերթ հրատապության կարգով քննարկի, և այստեղ որևէ նորություն, այսպես ասած, չկար։ Գիտեք, ես կարծում եմ, որ կրթության մասին խնդիրները, նրանք այնքան գլոբալ են և առհասարակ ստեղծված իրավիճակը երկրում, եթե հարցնեին գլոբալ ինչ խնդիրների հետ է կապված, իհարկե ես 3 հիմնական խնդիրներից մեկը կնշեի կրթությունը և կրթության բարեփոխումները, բայց այս ժամանակները, երբ եղավ թե կովիդի հետ պատերազմը և պատերազմը Ղարաբաղում, կարծում եմ, որ հետ պատերազմյան շրջանում, այն էլ պատերազմական իրավիճակում այսպիսի օրենք բերելը և քննարկումներից դուրս անգամ վերցնել ինչ-որ կետեր ներգրավելը, ակադեմիական հանրությունը չընկալեց և ուսանողությունը ևս չընկալեց։ Շատ լավ։ Կարծում եմ հատկապես գոնե ռեկտորների դիմադրության արժանացով դուք այդ մասին հնդացս հիշատակեցիք, վերջին պահին ավելացված փոփոխությունները ըստ որի մինչև օրենք ուժի մտնելուց հետո, եթե վերակազմավորման կամ բաժանման կամ միաձելման ձևով լիազոր մարմնի ղեկավարը, նշանակում է ռեկտոր 5 տարուց ոչ ավելի ժամկետով, և այդ դեպքում նախագծի անցումային դրույթների համաձայն պահանջները ռեկտորի ընտրության նկատմամբ այլևս չեն կիրառվում։ Նախաձեռնողները պնդում են, որ սա պայմանական է, որքան արագ ավարտվի հաստատության վերակազմավորումը, այնքան արագ կգործի հիմնական դրույթը։ Գիտեք, կարծում եմ, որ սա այն դրույթն է, որը կարծես թե բոլորին առաջնահերթ է հետաքրքրում, որտեղ անձերի հետ է կապված, բայց հավատացնում եմ, որ սկզբունքային հարցերը
այստեղ ավելի շատ բովանդակային մասով կապված են նույն ակադեմիական ազատությունների հետ, եւ եթե այդ առումով դիտարկել նաեւ դիրեկտորի նշանակումը, որ բուը անմաս է մնալու, չի մասնակցելու այդ նշանակումներին, իսկ 65-ամյակների հետո արդեն կարող է տարին մեկ անգամ իր հայեցողությամբ նշանակված ռեկտորը իր քիմքին հաճո պետք է նշանակի, իհարկե այդ ազատության մասին ակադեմիական խոսք լինել չի կարող, առավելովս եթե զրկվում է ուսանողական օրինակ ռոտացիոն մեխանիզմը, եւ ամեն ռեկտորը, որը որ գալիս է, իր տեսակետով վերում է այն բարեփոխումները ինքնավարության շրջանակներում, որը փորձում է անցկացնել։ Ես այդ մասում օրինակ նախարարությունը մեր խոսում էինք, անգամ մեջ բերում արեցի, որ պատի վրայի մեր գործընկերների լուսանկարները փակցված, խոսում են ամասին, որ վերջ 4 տարվա մեջ, 5 տարվա մեջ մենք 4 նախարար ենք ունեցել, եւ պատկերացեք նրանցից յուրաքանչյուրը իր մտքով, իր ճաշակով նշանակեր ռեկտոր, որը որ պետք է իր ճաշակով եւ իր գաղափարախոսությամբ նշանակեր կամ թույլատրեր, որ մեր պրոֆեսորի դասախոսական կազմը 65 պլյուսով աշխատեն կամ չաշխատեն, ինչ կկատարվեր այդ բուհերում։ Եվ ես խնդրեցի, որ թույլ տվեք սա ինքնավարության սկզբունքի ձեռնելով այնուամենայնիվ մնա բուհի հայեցողությանը, թե ինչ տարիքում կլինի մարդու իր աշխատանքի հետ կապված ունակությունները, թող որոշի ինքը բուհը։ Իդեպ ուզում եմ այս կապակցության մեջ բերել կրթության փորձագետի տեսակետ, անունը ես դեպքում կարևոր չի, որ ինքն ասում է, ըստ ասել թե մինչև հիմա Հայաստանում ռեկտորի ընտրություններ են տեղի ունեցել, մի քիչ չափազանցություն կլինի, ընդհանրապես ձևական գործընթաց է եղել, հաստատել են կրթության նախարարության ընտրությունը, ըստ նրա չի եղել, չի հիշել, լավ Սերոբ Նախաչատրյան ասել, չի եղել մի դեպք, որ նախարարություն ունենա մի թեկնած ու ռեկտորի ընտրություններում, եւ նա չանցնի, միակ դեպքը ասում է Շիրակի պետական համալսարանն է, որտեղ նախարարությունը թեկնածու չուներ եւ երկու անգամ ընտրություն եղավ, ոչ ոք չանցավ, մնացած բոլոր դեպքերում նախարարությունը թեկնածու է ունենում եւ նրանք հեշտությամբ ընտրվում են։ Այո, համաշխարհային բանկի վերլուծություններում 13 թվականի անգամ այդ կետը կա, որ ինքնավարությունները, որոնք տրված են բուհերում անգամ հիմնադրամի կարգավիճակում, այնուամենայնիվ չեն բավարարում միջազգային ստանդարտներին, որ մենք կարողանանք խոսել արտահանման մասին կամ որակի մասին, արդիական բարձրագույն կրթության մասին, բայց այս քայլը ոչ թե քայլ առաջ, այլ նահանջ է, եւ մենք պնդում ենք, որ ակադեմիական ազատությունները եւ բուհի ինքնավարությունը սա հիմնարար սկզբունքներ են, որ մենք կարողանանք բուհական համակարգը զարգացնենք, եւ չի կարելի նախատիպերը վերցնել, մասնակի օրինակ ասել Գերմանիայում 65-ամյա բոլոր աշխատակիցները կարող են ազատվել, հաշվի չառնելով, որ Գերմանիայում 65-ամյա մեր գործընկերները ունեն քաղ ծառայողի կարգավիճակ եւ սոցիալական փաթեթով ապահոված են եւ երբեք կարճած չեն իրենց տեղից, եւ փաստացի ռեկտորի քմհաճույքով չինա մնալու կամ չմնալու, իհարկե նա կուզի լինել հրավիրված դասախոսի կարգավիճակով իր փորձը ներբերի բուհին։ Մինչդեռ ստեղ մենք չունենք ոչ այդ կարգավիճակը, եւ ամենացավալինը ոչ էլ իրենց փոխարինողները, իհարկե բուհերի ամենամեծ խնդիրներից մեկը սա է, բուհերը չունեն առավելևս տեսական ամբյոններում, թե ինչու սա այլ խնդիր է 90-ականներից եկած, որ տեսական ամբյոնները գրավիչ չեն եղել ուսանողության համար, սոցիալական կարգավիճակի, ձեկամտաբերությամբ, այլ տեսակի խնդիրներից, այնուամենայնիվ դատարկ են, եւ այդ ամբյոնները մերկացնել ուղղակի լոգիստիկ խնդիրով, սա նշանակում է մենք նահանջ ենք անում եւ ավելի շատ վնաս ենք տալի այդ բույն։ Թույլ տվեք բուհը որոշի։ Շատ լավ, հիմա թույլ տվեք բուհը որոշի ինքնավարության հետ կապված։ Նախարարի խորհրդականը, որ որքան հասկանում եմ օրենքի նախաձեռնողներից մեկն է, ասում է ակադեմիական ազատությունները եւ իրավունքները, որ հիմա տրված են բուհերին, չենք տեսնում, որ տարածվում են բուհերի ներքին ենթակառուցվածքների, անհատ դասախոսների կամ հետազոտողների վրա։ Սա մի փաստարկ, մեկ այլ փաստարկ, որ նշում են, թե այս օրենքով որքան ազատություններ է տրվել բուհերում, թվարկեմ։ Ասում են, օրինակ, ուսանողների ընդհանուր թվականակը որոշելու իրավասությունը, որը ամրագրված է նախագծում, ուսանող ընտրելու իրավասությունը, որը ևս ունենալու է բուհը, բուհերին տրվելու են ծրագրեր ներդնելու, դրանք ստեղծելու եւ դադարեցնելու, որակի ապահովման մեխանիզմներ ներդնելու իրավասություններ, հետագայում, ապագայում անգամ ասում են, որ բակալավրի եւ մագիստրոսի կրթական աստիճանների ազատ բուհին աստիճանաբար վերապահվելու է նաեւ գիտական աստիճան շնորհելու իրավասություն։ Քիչ է։ Ես կարծում եմ, որ այդ բոլոր մեջբերումները
իրանք ունեն լսելի լինելու եւ օրենքի մեջ լինելու, բայց ամբողջական պատկերը նույն բժշկական կրթության հետ եթե վերցնենք, նույն բակալավր մագիստրոս գոչումները մեր բնագավառում անընդունելի են, քանի որ մենք արդեն վաղուց անցել ենք ինտեգրացվածի եւ չունենք առաջի երկրորդ աստիճան, երրորդ աստիճանը ունենալով ասպիրանտուրան։ Այս բոլոր մանրամասները մենք ներկայացրել ենք, այնպես չի որ չենք ներկայացրել։ Եվ ես ճիշտ ասած այդքան հակված չեմ, որ մենք անընդհատ վատարացնող նորություն տանք մեր բարձրագույն կրթության մասին, եւ որպես փաստարկ բերում եմ, որ միջազգային կոշտ շուկայում մենք կարողանում ենք արդեն 30 տարուց ավել մրցակցություն պահել եւ միայն ավելանում է արտասահմանցի ուսանողների թիվը, որոնք ընտրում են բժշկական մասնագիտությունը։ Հավատացնում եմ ձեզ, որ բժիշկ աշխատել է այդ այսօր 40 երկրներում արդեն մենք ունենք 8000 շրջանավարտ, շատ բարդ է եւ խիստ պահանջներ են նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպական երկրներում եւ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի կրթությունը թույլ է տալի այդ շեմերը անցնել։ Այսինքն մենք չենք կարող ասել, որ այդքան վատ է վիճակ եւ այդ ազատությունները չկան։ Եվ ուստի խնդրում ենք օրենքի մեջ ոչ թե վատարացնող, այլ բարելավող դրույթներ լինեն։ Ռոբերտո Սուքիասյան վարչապետը ասում է, որ մի քայլ առաջ էր ակադեմիական ինքնավարության իմաստով այս օրենքը, եղած օրենքից։ Համենայն յուրաքանչյուրս կարող ունենալ իր կարծիքը, սակայն ես հայտնում եմ ամբողջ մի բժշկական համասարանի պրոֆեսոր դասախոսական կազմի կարծիք, գիտական խորհրդի անդամների կարծիք, ուս խորհրդի կարծիք, եւ կարծում եմ, որ շատ հարգում եմ վերոյշալ անձի կարծիքը, բայց այնուամենայնիվ պետք է լսել բոլորին։ Շատ լավ, դուք այս մասին արդեն իսկ հիշատակեցիք, որ ռոտացիոն համակարգի, հա, վերափոխման հետ կապված, ավելի շատ մեր հեռուստադիտողների համար ասեմ, որ ըստ ես նախագծի անվճար հիմունքներով ընդունելով համալսարան, ուսանողը պահում է պետական կրթաթոշակ ստանալու իրավունքը, բացառությամբ այն դեպքի, երբ 4 կիսամյականանդ մեջ տվյալ ուսանողի մոգը 16-ից ցածր է լինում 20 բալանոց գնահատման համակարգի դեպքում։ Սա խնդրահարույց է։ Տեսեք, եղավ հակափաստարկ ռեկտորներից, որ ուսանողը չի ընդունվում վճարելու կամ չվճարելու, նա ընդունվում է գիտելիք ստանալու, բայց հավատացնում եմ ձեզ, որ զինվորը չի կրվում պարգևներ ստանալու, նա կռիվ է տալիս իր պատիվը, իր երկիրը պաշտպանելու, իր հայրենիքը պաշտպանելու, բայց խրախուսվում է պարգևներով։ Նույնպես ես համարում եմ, որ ուսանողը պետք է խրախուսվի, good standing ուսանողը պետք է խրախուսվի, եւ նա պետք է կարողանա ունենալ համապատասխան մատչելիությունը, որի համար ինքը պետք է պայքարի։ Շատերը մեր ուսանողներից աշխատում են ամենապարզ եղանակով դեղատներում, չգիտեմ, տարբեր տեսակի փոքրիկ եւ մեծ բիզնեսներում, որ կարողանան իրենց ուսման վարձը տան։ Ես նրանց դիմելուց ասում եմ, խնդիրը որն է, դուք փորձեք այնպես ձեր ուսումը կազմակերպել, որ դուք առաջի օգնողը կլինեք ձեր ընտանիքի, եթե դուք կարողանաք այդ սկոլարշիպը ստանալ, այդ մատչելիությունը ստանալ։ Այս օրենքով մենք փաստացի նրանց ասում ենք հետեւյալը. ընդունվեցիր անվճար, 4 կիսամյակ դու ունենալու ես այդ կարգավիճակը, թե ինչպիսի առաջադիմություն կունենաս, սա մեզ այս պահին չի հետաքրքրելու։ Եվ կարծում եմ, ուսանողների մեջ այդ առողջ մրցակցությունը իրենց ուսման առաջադիմության հետ կապված մենք իհարկե խատարում ենք։ Պարոն Ուրեդյան, դուք մի քանի անգամ բացական համատեքստում հիշատակեցիք օրենքի դրույթներից մեկը, ըստ որի բուհի վարչական պաշտոնում նշանակված կամ ընտրության արդյունքում նշանակված անձիլի ազորությունները դադարեցվում են ռեկտորի որոշմամբ, եթե լրացել է նրա տարիքային կենսաթոշակի իրավունք տրվող տարիքը, այսինքն 65 տարին, հա, 65 տարին։ Մյուս կողմից նայենք, իսկ գուցե սա ճանապարհ է երիտասարդներին, որովհետև տարիներ շարունակ մարդիկ մնում են տեղերում եւ շատ դժվար է լինում մարդկա գեղեցիկ մոտեցում է, ուղղակի եթե տեսնում ես բուհերը եւ հասկանում ես իրականում, որ 90-ականներին տեսական ամբիոններում ցանկացողները մնալու, որը իդեպ եղել է 60-ականներին, 70-ականներին, 80-ականներին անգամ, որ տեսական ամբիոններում մնալը դա առանձնահատուկ կարգավիճակ էր, որ թույլ էին տալի մնաս տեսական ամբիոնում, դա ապահովված սոցիալական կարգավիճակ էր, դա բարձր աշխատավարձ էր, դա հեռանկար էր։ Այսօր այդ ամենը կիրառական մասով մեր բուհում հաստատի բացակայել է տարիներ շարունակ, լավ է թե վատ է, դա միանշանակ վատ է, բայց այսօր սա փաստ է, որի հետ հաշվի չնստելը կարծում եմ կարող ունենա վատ հետևանքներ, եւ այդ առումով 65 տարեկանը դեռ չի նշանակում առաջի հերթին սա խտրական մոտեցումը տարիքային սկզբունքով, եւ համանահատական դատարանը 11 թվականին ունի նախադեպային որոշում վերականգնել ԵՊՀ-ի դասախոս այս առումով, որ սա մարդու անբաժան իրավունքն է, անոտարելի իրավունքն է, նա ունակ է կատարել աշխատանք եւ խտրական մոտեցում չի կարող ունենալ։ Այլ հարց է, եթե դնային ասեն վարչական պաշտոններ չի կարող ընտրվել, դեկան, ռեկտոր չի կարող, անգլիվ բարիչ չի կարող ընտրվել, բայց
դոցենտ, պրոֆեսոր, ինչի՞ չի կարող աշխատել։ Սա է մեր հարցը եղել։ Դե հիմա էլ մարդու իրավունքների պաշտպանը ասում է, որ եթե նախագիծը այս տեսքով ազգային ժողովի կողմից ընդունվի առանց մասնագիտական հանրության դիտողությունները հաշվի առնելով, ինքը կդիմի սահմանադրական դատարան, հենց 38-րդ սահմանադրության 38-րդ հոդվածը, եւ ասում է նաեւ կփորձեմ կասեցնել, բայց հանրաժողովի, ազգային ժողովի համապատասխան ոլորտային հանրաժողովից արդեն իսկ կոչ են արել, այսպես ասած, հանդարտվել դատար քննադատություններին, որովհետև ասել են Հովհաննես Հովհաննիսյանը, երեք ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ մի շտապեք առաջարկությունները հաշվի են առնելու, բավական շատ փոփոխությունների են ենթարկվելու եւ քննադատություններն ու քննարկումները այս պահին տեղին չեն, որովհետև մենք նախաձեռնել ենք օրենքում բավական լուրջ փոփոխություններ։ Այս փուլում ձեր Նախ կարծում եմ, որ քննադատությունները միշտ կարող են տեղին լինել, թե նրանք կառուցողական բնույթ են կրում։ Երկրորդը, այնուամենայնիվ, սա անձնական կարծիք չէ, այլ ամբողջ մի մեծ կրթօջախի, այն էլ միջազգային կրթօջախի կարծիք է, որ եթե հաշվի չնստելը, չեմ կարծում, որ արդյունավետ կարող է անդրադառնալ, եւ կարծում եմ, որ իհարկե քննարկումները պետք է շարունակվեն եւ ոչ թե նման հրատապություն տեղի ունեն, այլ նաեւ այսպիսի ժամանակում, երբ մեր խորին համոզմունքով կար այլ առաջնային խնդիրներ, մասնավորապես ես նշեցի օրինակ զին հաշմանդամների մասին օրենքը կամ վերականգնողական բուժման հետ կապված լայնածավալ աշխատանքները, որի փորձը մենք շատ մեծ ունենք եւ կարծում եմ նրանք պետք է լինեին առանցքային նշանակության այդ աշխատանքները, այնքան առանցքային, որ շոշափելիությունը նրա կասկած չհարուցել։ Մասնավորապես սա զազրելի օրինակներ չի, բայց կարծում եմ, որ շատ տեղին կլինի, որ այդ վերականգնողական կենտրոնները այնպես ընդլայնվեն, որ հասարակության առանցքային ամենակարևորագույն շենքերը հատկացվեն հենց վերականգնողական կենտրոնը, Բաղրամյան 26-ը կամ կառավարական առանձնատները։ Ես իմ համոզմունքն եմ սրանով հայտնում եւ տեսել եմ մամուլում այսօր այդպիսի հրապարակումներ, եւ բժշկական համասան, երբ որ ստեղծում էր այս վերականգնողական կենտրոնը Հայկու Իմինասյանի հետ, այս վերականգնողական կենտրոնի համար ընտրվեց ամենագեղեցիկ պատմական շենքը ընդգծելու այն կարևորությունը, որը ունեն մեր զինվորները մեր երկրում, եւ օրինակ էր ծառայում Փարիզի օրինակ ինվալիդների տունը, որտեղ ուղարկվել է իրանց աշխարհահռչակ պատմական առաջնորդ Նապոլեոնը, եւ սա վերաբերմունքն է, քաղաքակիրթ վերաբերմունքն է երկրին, իրանց պաշտպաններին։ Պարոն Մուրադյան, այսօր կառավարության հետ ազգային ժողովի հարցապատասխանի ժամանակ առողջապահության նախարարը ասաց, որ շուտով նոր վերականգնողական կենտրոն կբացվի պատերազմում վիրավորվածներին օգնելու համար։ Սա ինչ որ ձևով զուգահեռվում է ձեր։ Ես կարծում եմ, որ գործող կենտրոնը նախ իր թողունակությամբ եւ ծավալներով, ինչպես նաեւ իր արհեստավարժությամբ եւ փորձով ամենակարևորը արդյունավետությամբ այնքան պինդ բռնել է արդեն ժամանակի քննությունը, որ նոր կենտրոններ բացելու փոխարեն պետք է տեսնել, միգուցե պետք է ընդլայնել, հզորացնել եղած կենտրոնը, որը որ ստեղծվել է իդեպ ժողովրդական միջոցներով եւ որպես ժողովրդի պատիվ է ստեղծվել, եւ սա ամպագորգոր բարեր չի, սա արդյունավետ, արդյունք ունեցող աշխատանք է։ Ամբողջ մի բժշկական համասարան 4 տարի շարունակ եւ մեկ մարդ, Հայկուի Մինասյանը, կարողացել են ստեղծել նման կենտրոն, որը հպարտություն կարող է բերել յուրաքանչյուր ժողովրդի։ Իհարկե այս ամենի համատեքստում ինչ կատարվեց վերջին ամիսներին, այս հարցը կարող է շատ մանր թվալ, բայց այսօր լրատվամիջոցներից պարզ դարձավ, որ դեռ շարունակվում է դատական, այսպես ասած, դիմակայությունը ձեր եւ առողջապահության ներկայիս նախարարի Արսեն Թորոսյանի միջեւ, այսօր նիստ է եղել եւ ձեր ներկայացուցիչ փաստաբանը հայցի, այսպես ասած, հետ կապված փոփոխություն է մտցրել, նա առաջարկել է, որ հայց դատական ակտով ամրագրվի, թե պատասխանող կողմը իր Facebook-յան էջի ապա ակտիվացման դեպքում ինչ մեթոդներով պետք է ներողություն խնդրի։ Ես հեռուստադիտողների համար հիշեցնեմ, որ պարոն Մուրադյանը պահանջում է, որ Արսեն Թորոսյանը նաև Facebook-ի ուղիղ եթերում հերքի հնչեցրած արտահայտությունները։ Սա ձեր համար արդիական է դեռնում։ Կարծում եմ, որ մեր այսօր օրվա խնդիրներից ամենաարդիական հարցը չի անշուշտ, բայց այն պահին, երբ COVID-ը մոլեգնում էր ապրիլին եւ նշանակված էր առաջի դատը, ես խնդրեցի փաստաբանը դիմեց եւ հետաձգեցին, եւ մյուս դատը հուլիսին էր եւ հաջորդը արդեն հոկտեմբերին, հուլիսին կայացավ, իսկ հոկտեմբերին եւս պատերազմի ժամանակ ես քթա ոչ նպատակահարմար այդ հարցին անդրադառնալ, սակայն հիմա եւ իմ փաստաբանը եւ ես մասնավորապես հաստատակամ ենք այդ ուղղության մեջ, թե ինչ մանրամասներ են այնտեղ, թե ինչպես պետք է ներողություն խնդրի, ես կարծում եմ սա փաստաբանական իրավական խնդիրներ են, այնուամենայնիվ դատը շարունակվելու է եւ այստեղ
որովից է կոմպրոմիսային խնդիր չկա եւ այստեղ անձնավորված խնդիր չի, այստեղ սկզբունքների հարց է, որովհետեւ ես խորապես համոզված եմ, որ մեր մոտ առաջայնությունները ոչ թե անձնական դաշտին են առաջադառնում, ինչպես փորձում են ներկայացնել, այլ ավելի սկզբունքային գլոբալ հարցերին են, մասնավորապես արեստավարժությունը կարող է արդյոք լինել հին ու նոր, կարող է լինել հեղափոխական եւ ոչ հեղափոխական։ Ես բացառում եմ այդ մոտեցումը եւ գտնում եմ, որ արեստավարժությունը կամ կա, կամ չկա եւ երկիրը հարուստ է իր արեստավարժ բժիշկներով եւ պետք է դա փայփայի եւ նշանակություն տա այն էլ նման իրավիճակում։ Եվ հենց այս իրավիճակում կարծում եմ, երբ հասանելիությունը եւ տարակուսանքները, տարաբնույթ մոտեցումները բուժման եղանակին այսպես կամ այնպես մոտեցումները չընդգրկեցին ամբողջ մեր բժշկական պրոֆեսիոնալ միջավայրը եւ սցենարները, որոնք որ պետք է պատրաստվեին, չկարողացան ապահովել հասանելիությունը, սա է այն առանցքը, որը որ բերեց նման խնդիրների, իսկ թե ինչի զարգացավ խնդիրը, սա իմ կարծիքով անթույլատրելի ձևակերպումներ են, որով որ կարծում եմ առաջի անգամ չէ, որ աչքի են գնում վերահիշալ անձը։ Մասնավորապես, եթե խոսքը գնում այսօր վերականգնողական կենտրոնին, այդ հայտնի 50 հոգի եղել են, 50-ն էլ պետք է մնան այս կարգավիճակով, ինչի՞ էք այսքան փող ծախսը։ Ուրեմն փողով չի եւ նյութական արժեքներով չի այս հարցը լուծվելու։ Այս հարցը լուծվելու է հասարակության առանցքում գտնվող ամենաբարձր կետում, այն էլ այսօր այս պատերազմից հետո։ Եվ ես պնդում եմ, որ առաջնահերթ օրենքներից մեկը պետք է լիներ այսօր զին հաշվանդամների մասին օրենք, իսկ վերականգնողական կենտրոնը պետք է լիներ ամենաերևացող եւ ամենատեսանելի վայրում։ Պարոն Մուրադյան, հենց հատկապես հաշվի առնելով նաեւ վերջին տարիներին պետական կառավարման պատասխանատու ոլորտներում ոչ պրոֆեսիոնալ պաշտոնյաների ընդգրկումը, սա մեջբերում էր Երևանի պետական համալսարանի գիտխորհրդի հայտարարությունից, որոնք իրենք նշում են, որ պետականության համար կարևոր հարցերում ոչ մասնագիտական մոտեցումները, պետական քաղաքականության մշակման տարերայնության անթույլատրելի եւ երբեմն անդառնալի հետևանքների պատճառ դարձան։ Այս ամենը նաեւ հաշվի առնելով իրենք հանդես եկան դեռ նոյեմբերի 20-ին հայտարարությամբ, որով պահանջում էին վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ կառավարության հրաժարականը։ Ձեր գլխավորած բուհը այսպիսի հայտարարությամբ հանդես չի եկել, սա նշանակում է, որ դուք աջակցում եք կառավարությանը։ Սա նշանակում է առաջ հերթին, որ ես 16 թվականից որպես գիտխորհրդի ղեկավար եւ բուհի պատասխանատու ռեկտոր ընտրված, սկզբունքորեն դեմ եմ եղել ակադեմիական ազատությունների շրջանակում որևիցե կրոնական կամ քաղաքական հարցի առադարձի, սակայն ստեղծված իրավիճակում մի բուհ եմ ներկայացնում, որը որ առաջի իսկ օրվանից լծված է եղել կովիդի հետ պայքարում եւ սա ակներև է երևում, մի բուհ եմ ղեկավարում, որը որ առաջի օրվանից իր բոլոր տղամարդկանցով ներկայացել է զինկոմիսարատներ, ձևավորել է խմբեր եւ եղել է իմ գլխավորությամբ նաեւ եղել է Ստեփանակերտում եւ Ղարաբաղում առհասարակ, մի բուհ եմ վերջապես ներկայացնում, որը մեծ գին տվեց 30 ուսանողի կյանք նվիրեց այս պատերազմին եւ մի բուհ եմ ներկայացնում, որը որ ստեղծեց հաշմանդամների կենտրոն։ Չի կարող այս բուհը անմաս մնալ ստեղծված իրավիճակում։ Իհարկե բազմաթիվ կարծիքներ կան, բոլոր տեսակի խնդիրները ազատ քննարկում են եւ կարծիքների փոխանակումը ազատ դաշտում է, սակայն ես կարծում եմ, որ սա պետք է լինի բոլորի համար ազատ կամքի դրսևորում եւ չեմ թաքցնում իմ մոտեցումը այս հարցին։ Որն է ձեր մոտեցումը։ Ես համոզված եմ, որ իշխանապողություն տեղի ունենալու է եւ հասարակության հանգուցալուծումը կոմպրոմիսային լինելու է միայն արտահերթ ազգային ժողովի ընտրություններով։ Սա կարծում եմ, որ անխուսափելի է, սա օրհասական է եւ կարծում եմ, որ որովիցե մեկի մոտ կասկած չի առաջացնում, որ որովիցե ծածկադմփոց կամ քողարկված խնդիրներ կամ պայմանավորվածություններ կան կամ հաջողանալու մոտեցումներ կան տարբեր տեսակի ուրեմն նկարներ ցույց տալուց կամ քննարկելուց վերջի 2.5 տարին։ Այո, բուհը ունեցել է լրջագույն փորձություն 2.5 տարի մեջ, անցել է հեղափոխություն, անցել է կովիդ, անցել է պատերազմ եւ պատվով պահել է իր ակադեմիական ազատությունները։ Սա է այն առանցքը, որը եւ պատճառ է հանդիսացել մեր ընդվզման եւ մեր լարվածության այս բողոքի հետ կապված։ Պարոն Մուրադյան, իսկ ինչպես եք վերաբերում այն տեսակետին, երբ որ հիմա, քանի դեռ երկրում իրավիճակը այսքան ապակայունացված է եւ խնդիրները ավելի շատ են, քան դրանց լուծման տարբերակները, արտահերտ ընտրությունների անցկացումը կարող է առավել քաոսի վերածել ընդհանրապես երկրում իրավիճակը։
Ես չեմ կարծում, որ քաոսի կվերածվի, բացարձակ, որովհետև դա առաջի արտահայտությունները չեն լինելու առաջի հերթին։ Բայց ոչ այս պահին։ Փորձ ունենք։ Երկրորդը նման իրավիճակում կարծում եմ, որ առաջի հարցը սա պետք է լինի հետ պատերազմյան խնդիրների լուծումը եւ ամենակարևորը մեր ֆիզիկական անվտանգության գաղափարախոսությունը կոնցեպտ մշակելը եւ իմպլեմենտացիան իրականացնելը, սկսած սահմաններից մինչեւ ֆիզիկական անվտանգությունը անգամ առողջապահական դաշտում COVID-ի հետ կապված, սա կարող է լինել միայն ազգային համերաշխության, ազգային փրկության դաշտում, երբ որ մենք կարող ենք խորապես գիտակցել։ Իդեպ ես խորապես համոզված եմ, որ այս բոլոր խնդիրները կուտակվել էին այն երկու հիմնական ուղություններից, որից մեկը կրթությունն էր, որը երկրորդը մշակույթ, եւ եթե ազգայական պահպանողական մոտեցումները թե կրթության դաշտում եւ մասնավորապես մշակույթի դաշտում, այդ մշակույթի կավենիզացիան, կրթության ցանցային մոտեցումները թույլ չտվեցին ձևավորել առաջի հերթին ֆունդամենտալ արհեստավարժներ թույլ տարբեր ոլորտներում, որի հիման վրա պետք է ձևավորվի արդեն ողնաշարը, բարեկրթությունը եւ հայ-առաքելական եկեղեցու, ուրեմն խորը ներազդեցության ներքո նաեւ բարեպաշտությունը, որ այդ ամբողջ իր արդեն ձևավորումը անսահման հայրենասիրությունը։ Ես այդպես եմ ընկալում եւ փորձում եմ այդպես նաեւ ներկայացնել իմ ուսանողներին։ Շատ ամփոփիչ էր խոսքը, բայց չեմ կարող մի փոքրիկ դիտարկում չանել մշակույթի կավենիզացիայի մասին, երբ որ խոսում է բժշկական համալսանի ռեկտորը, մինչդեռ կավենի, այսպես ասած, թիմերի հայրենիքը հենց ձեր բուհն է, չէ՞։ Այո, ես չեմ թաքցնում, որ բժիշկները շատ բարձր ինտելեկտ ունեն, եւ բոլոր բժիշկները, որոնք որ բժշկության մեջ չեն կայացել, նրանք կոչվում են բժշկական տրուենտներ, Կոնան Դոյլից, Շիլլերից սկսած, Անտոն Չեխովից, մինչեւ Զորի Բալայան եւ Արմեն Աշոտյան։ Ես կարծում եմ, որ բժշկությունից դուրս հանրաճանաչ դառնալը եւս պատիվ է բերում բժշկության, ուղղակի պետք է ժամանակին հասկանալ, որ սա քո առաքելությունը չէ եւ ոչ քեզ տանջես, ոչ էլ հիվանդներին։ Շատ լավ, երբ որ դուք խոսեցիք ազգային համաձայնության կառավարության մասին, ուղղակի ուզում եմ հասկանալ, որովհետեւ վիճարկվում է, որ դա այնքան էլ սահմանադրական լուծում չի, ինչպես եք պատկերացում ընտրությունը, ով է անելու այդ ըստ կուսակցությունների, թե որևէ այլ կերպ մեխանիզմ։ Ես քաղաքական գործիչ չեմ, եղել եմ քաղաքական պաշտոնի եւ միշտ նախընտրում եմ խոսել առաջի հերթին արհեստավարժ եւ կառուցողական։ Փորձում եմ լինել ազնիվ եւ այդ երեք սկզբունքների վրա կառուցում եմ նաեւ իմ մոտեցումները, իմ քաղաքացիական մոտեցումները, իմ կեցվածքը քաղաքացիական, եւ համոզված եմ, որ արհեստավարժ մարդիկ մշտապես նրանք կարող են իրենց հայրենասիրությունից ելնելով այս պահին լինել պիտանի իրենց հայրենիքին։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ռեկտոր, առողջապահության նախկին նախարար Արմեն Մուրադյանին։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։